իսկ հիմա պահն է, երբ մենք պետք է ներկայացնենք այն հրաշքը, որը կոչվում է երիտասարդություն։ Յուրաքանչյուր երիտասարդ ստեղծում է, ստեղծագործում է և ակնկալում է ունենալ իր ճանապարհը, ակնկալում է ունենալ իր հանդիսատեսը, խոսքս երկարվեստի մասին է, և բնականաբար մատուցելով որակյալը։ Նրանց բոլորին դուք ճանաչում եք։ Եվ նրանց անպայման պետք է խրախուսել, որովհետև երիտասարդը հենց նրա համար է, որպեսզի նրան խրախուսեն և նա էլ ավելի լավ, էլ ավելի որակյալ արտադրանք տա։ Առայժմ թող որ ներկայացվի երիտասարդների կողմից այդ հրաշալի հավաքածու կատարումը, որից հետո մենք կմիանանք և կասենք այն հրաշքը, որը տեղի ունեցավ մի քանի րոպեների ընթացքում։ Պարզապես, ակտիվ ծափահարություններ, բարձր։ Եվ իհարկե հայկական երկարվեստի երիտասարդությունը։ Բարձր դեմքեր, հայտնվում են այս պահին, մեղում։ Ես կոգ ավիլը դուրիս, դուրիս էր կոգ
տեղ։